Կենթանի լեգենդները լեգենդար վայրում։ Լատվիացի աշխարհահռչակ երգահան, դաշնակահար ԽՍՀՄ ժողովրդական արտիստ Ռայմոնդ Պաուլսը, 20-րդ դարի լավագույն հոկեիստ աշխարհահռչակ Վլադիսլավ Տրետյակն ու Ռիգայի քաղաքապետ Նիլ Ուշակովը Երևանի Արարատ կոնյակի գինուղու կոմբինատում են։ Պատվավոր հյուրերն առաջին անգամ չէ, որ ազնվագույն խմիչքի երկրում են։ Փոխարենն առաջինն է պատմական կոմբինատում լինելու հնարավորությունը։ Լեգենդար դաշնակահար Ռայմոնդ Պաուլսի Հայաստան կատարած վերջին այցից արդեն 45 տարի է անցել, սակայն արևոտ Հայաստանի ու հայկական հյուրընկալության մասին տպավորությունները նույնքան ջերմ են, որքան եւ նախկինում։ Я, как всегда, из гостиницы любуюсь Араратом, как красиво это город. Ну это уже не сравнить, ну что это уже день и ночь там, что было и как сегодня. Это растёт современный город. Օտարերկրացի պատվավոր հյուրերը նախ շրջում են կոմբինատի թանգարանով, ծանոթանում հայկական կոնյակագործության դարավոր պատմությանն ու Շուստովյան հարուստ ավանդույթներին, հիանում այստեղ պահվող հազվագյուտ ու բացառիկ նմուշներով, հնագույն ավանդույթներ, բայց եւ նոր ու ժամանակակից շունչ։ Լեգենդար հյուրերը չեն թաքցնում հիացմունքը նաեւ կոմբինատի մառաններում, ասում են այս տակառների մեջ խմիչքից բացի մի ամբողջ պատմություն է պահպանվում։ Здесь потрясающая, конечно, история. Здесь видно, и самое главное, что ее сохранена она. Вот. Ну и, конечно, коньяки просто потрясающие. Да. Я думаю, что одни из лучших в мире. Это вообще такое уникальное для нас, северных народов. Это вообще, мы же так не часто видим это. Да. И, по-моему, это какое-то богатство страны. Да. Это и истории страны. И все это очень-очень красиво. Но, тем не менее, армянский коньяк, он же по всему миру славится. Շրջայցից հետո պատվավոր հյուրերին դիմավորում է մուլտիգրուպ կոնցերնի հիմնադիր Գագիկ Ծառուկյանը։ Գագիկ Ծառուկյանը համաշխարհային մեծության լեգենդների եւ Ռիգայի քաղաքապետ Նիլ Ուշակովի համար հաճելի անակնկալ է պատրաստել։ Ի պատիվ հյուրերի տեղի է ունենում անվանական տակառների զմրսման հանդիսավոր արարողություն։ Мы это потом в Искате, когда эту бочку откроем. У вас исполнится 90 лет, 100 лет. Да. Это откроем и будем отпраздновать. Спасибо. Я половина моих медалей у моей жены. Даже без нее бы я столько медалей не имел. Вот. Давай, три вместе наливаем. Давай, Саня. Бог же Петроица, а? Надо же, как вы. А можно попробовать чернил? Конечно. Անսպասելի անակնկալը պատվավոր հյուրերին անտարբեր չի թողնում, ասում են ջերմ ընդունելությունից առավել քան շոյված են։ Приятно видеть вот то, что было в зале внизу, выставка, где были фотографии, как выглядело все до и как это выглядит после, когда восстанавливают частицу истории и восстанавливают очень со вкусом и красиво. Я очень рад, что вы сегодня здесь, Армения. Պատվավոր հյուրերը հասցնում են վայելել նաև ազնվագույն խմիչքի համն ու բույրը։ Ջերմ ու անմիջական մթնոլորտում Գագիկ Ծառուկյանի հետ կիսում կոմբինատից ստացած տպավորությունները, իսկ հանդիպան ավարտին անկեղծ խոստովանությունն է։ Հեռանում են անմոռանալի զգացումներով եւ կրկին վերադառնալու ցանկությամբ։ Վարդուհի Մելտոնյան, Մհեր Կիրակոսյան, Աշոտ Համբարձումյան, Էպիկենտրոն։